Հայաստանում գործող հնագույն բարձրագույն ուսումնական հաստատությունը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Գևորգյան հոգևոր ջեմարան աստվածաբանական համալսարանը հայտարարում է 2018-2019 ուսումնական տարվա ընդունելություն։ Դիմել կարող են Հայաստանի Հանրապետության և այլ երկրների մինչև 25 տարեկան արական սեռի քաղաքացիներ, որոնք ունեն նվազագույնը միջնակարգ կրթություն, զավակն են հայաստանյայից առաքելական Սուրբ Եկեղեցու և ցանկություն ունեն ուսանելու այն հաստատությունում, ուր կրթվել են Կոմիտաս Վարդապետը, Աքսել Վակունցը, Դերենիկ Դեմիրճյանը, ազգի այլ մեծեր։ Ընդունվելու համար դիմորդները պետք է քննություն հանձնեն հետևյալ առարկաներից. հայոց լեզու գրավոր, հայ գրականություն բանավոր, հայոց պատմություն բանավոր, երաժշտություն, երգեցողություն, լսողություն, ռիթմի զգացողություն, օտար լեզու անգլերեն ստուգարկ։ Անհրաժեշտ փաստաթղթերն են՝ դիմում ջեմարանի տեսուչի անունով լրացվում է տեղում, ինքնակենսագրություն, ավագ դպրոցի վկայական, բժշկական վավերացման տեղեկանք, անձնագրի պատճեն, երկու լուսանկար 3-4 չափսի։ Փաստաթղթերն անձամբ ներկայացնել Գևորգյան հոգևոր ջեմարանի քարտուղարություն։ Դիմումներն ընդունվում են ամեն օր հուլիսի 10-ից մինչև օգոստոսի 17-ը, ժամը 10-ից 16-ը, շաբաթ օրը մինչև ժամը 14-ը։ Հասցե Մայրաթոր Սուրբ Էջմիածին Գևորգյան հոգևոր ջեմարան։ Հեռախոս 010 517 180